Վարչապետ, զեկուցեմ, որ ստացել ենք արդեն նոր համազգեստի նմուշները։ Այսինքն հիմա պլանը հետևյալն է, մենք դա փորձարկում ենք եւ հաստատում ենք, որ այն ինչ որ մենք ուզում ենք, ու արդեն ձեռք ենք բերում ամբողջ բանակի համար։ Ես ճիշտ եմ, չի հասկանում, որ առնվազն դիզայնի էլեմենտները հատուկ արված են մեզ համար եւ մեր պատվերին։ Այո, վարչապետ, կոչվում է հայկական կամուֆլյաժ, ինքը ամբողջությամբ մեր պատվերով է, մեր պայմանների համար նախատեսված։ Սուրբ եղանակի համազգեստ, որը իրենից ներկայացնում է երրորդ շերտի տակ վերնազգեստ, Սուրբ եղանակի վերնազգեստը դաշտային լրակազմի, հուդի անվանմամբ երրորդ շերտ, երկրորդ շերտ տակ անդրավարտիկ, առաջին շերտ տակ անդրավարտիկ եւ շապիկ համարային։ Տակտիկական կիսաճտկավոր կոշիկներ։ Ու տարբեր երեք տեսակի կոշիկներ, կիսաճտկավոր կոշիկներ, ճտկավոր կոշիկներ ձնարային։ Եվ այս մեկը տակտիկական կոշիկներ։ Ցնկակալները արդեն պարոն վարչապետ նախատեսված է լեկալով հարմարեցված։ Նախկինում այսպիսի ձևավորում չուներ, փակցվում էր կպչուն ժապավենով եւ տեղաշարժում էր, ներկայիս ապրանքատեսակում արդեն կիրառելի է հենց ցնկակալի մեջ միանգամից ցնկ եւ արմատակալը նույնպես նախկինում ժապավենով փակվում էր, ներկայիս լեկալի դեպքում ամրանում է համազգեստի։ եւ այս պայն ամենատակ բանը ձմեռայինը ներկայացված չի, ուրիշ տարբերություն է։ Այսինքն իրականում գլխարկների քանի տեսակ ենք ունենալու։ 3 տեսակ կիրառող եւ 4-ը ձմեռային, որը որ ունենալու գլխարկ դիմակի տեսքով։ Կիրառելի է բազմաֆունկցիոնալ, համ որպես վսպատ է ծառայելու, համ որպես գլխարկ դիմակ, համ որպես ձմեռային գլխարկ ենթասառավարտի համար նախատեսված։ Գլխարկներն այսպես տարբերակներ են։